Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Այսօր 2025 թվականի ապրիլի արդեն 6-ն է, գիշերը ժամը 1-ն է։ Ես ստիպված եմ այս պահին ուղիղ եթեր մտնել, որովհետև օրվա ընթացքում բազմաթիվ հեռախոսազանգեր ու նամակներ եմ ստացել մեր մի շարք հայրենակիցներից, մասնավորապես անընդհատ կրկին հարց է հնչել, թե ճիշտ է, որ Սյունիքի վրա, Տավուշի վրա, Գեղարքունիքի վրա թշնամին կրակում է։ Ինչու եմ հիմա մեքենայից ղեկի մոտից ուղիղ եթեր մտնում, որովհետև հենց հիմա ինքս վերադառնում եմ Տավուշի մարզից։ Սիրելի հայրենակիցներ, որպեսզի ես շատ ավելի այսպես փորձեմ այլաբանորեն պատասխանել նմանատիպ հարցերին, այսօր մի քանի անգամ այդպիսի այս անեկդոտը, հա, հումորը հիշել եմ եւ հիշեցրել եմ այդ զանգահարողներից ոմանց։ Ասում է, մեկը նստում է տաքսի եւ ասում է՝ «Քշա Թուրքիա»։ Վարորդը զարմացած ասում է՝ «Եղբայր, Երևանից Թուրքիա այդպես հեշտ չի գնալ տաքսիով, ինչ ես ուզում քշեմ Թուրքիա»։ Ասում է՝ «Քշի Թուրքիա, դրանք հայոց ցեղասպանություն են արել, գնամ ես դրանց հերն անիծեմ»։ Տաքսու վարորդը ասում է՝ «Հարգելիս, բայց հայոց ցեղասպանությունը տեղի է ունեցել 100 տարի առաջ։ Նոր մտքովդ անցավ, որ թուրքերը հայոց ցեղասպանություն են արել»։ Պատասխանում է՝ «Ես նոր եմ իմացել»։ Հիմա ինչ եմ այս անեկդոտը հիշում։ Սիրելի հայրենակիցներ, շատ հաճախ են ասում, ես մի պահ կանգ առնեմ, որպեսզի երթևեկության ժամանակ ստիպված չլինեմ այսպես ուշադրությունը շեղել։ Սիրելի հայրենակիցներ, դուք մի բան իմացեք, որ Ադրբեջանը առաջնագծում, լինի Տավուշի, Նոյեմբերյանը, լինի Իջևանի կամ Բերդի տարածաշրջաններում, լինի Գեղարքունիքի մարզի Ճամբարակը, Վարդենիսը, լինի Վայոց ձորի մարզի Ջերմուկի տարածաշրջանը կամ Նախիջևանի կողմից Վայքի հարակից սահմանային տարածքները, լինի Սյունիքի մարզի երկու կողմից, այսինքն Գորիս, Կապան, Մեղրի, Սիսիան եւ այլն, կամ Նախիջևանի կողմից մյուսը, այսինքն Երասխի առումով։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանը երբեք չի դադարեցրել կրակոցները առաջնագծում։ Հիմա այն, որ դուք նոր եք իմանում այդ կրակոցների մասին, դա չի նշանակում, որ այդ կրակոցները նոր են։ Ես ձեզ ուզում եմ ուղղակի մի բան տեղեկացնել, որ Ադրբեջանը տարիներ շարունակ ամենօրյա ռեժիմով էլ կրակում է առաջնագծում։ Երբեմն ուղիղ մերոնց վրա է կրակում, երբեմն երկինք է կրակում։ Ուղղակի առաջնագծում ծառայող մեր զորքը սովոր է թշնամու այդ սադրանքներին կամ առաջնագծային սահմանամերձ բնակավայրերում ապրող մեր հայրենակիցներն են շատ հաճախ սովոր այդ ամեն ինչին եւ միշտ չի, որ այդ մասին խոսվում է։ Ուղղակի գիտեք, Երևանում, հատկապես Երևանում ապրող մեր շատ հայրենակիցներ, երբ որ հանկարծ լրատվամիջոցներով, քանի որ հայրենիքը շատերը ճանաչում են լուրերով կամ Facebook-ում գրածներով, շատերը չեն էլ իմանում իրականում ինչ է կատարվում առաջնագծում, ինչպիսի վիճակ է։ Շատերը հայրենիք շատ հաճախ չեն էլ ճանաչում եւ երբ որ ամեն անգամ ես մարդկանց ասում եմ՝ եկեք գնացեք, գնացեք այդ վայրերում մի քանի ժամ անցկացրեք, տեսեք, օրինակ գնացեք, տեսեք Բերդի տարածաշրջանը, տեսեք Նոյեմբերյանի տարածաշրջանը կամ Սյունիքը, Գեղարքունիքը եւ այլն, շատերն ասում են հեռու է, չենք գնում, նստում են Երևանում, ոմանք շատ շատերը գերադասում են Հայաստանի Հանրապետության կենտրոնական հատվածներում ապրել, չգիտեմ, Արարատի մարզում, Կոտայքի մարզում, Երևանում, Արագածոտնում ու հետո այսպես ծնկները ծեծել, ասել՝ վայ, Ադրբեջանը կրակեց։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանը երբեք չի դադարեցրել կրակոցները առաջնագծում։ Ադրբեջանը միշտ գրեթե ամենօրյա ռեժիմով կրակում է ինչպես Բերդի առաջնագծում, այնպես էլ Նոյեմբերյանի, Ճամբարակի, Վարդենիսի, Ջերմուկի, Գորիսի, Կապանի, Մեղրիի, Սիսիանի, Վայքի, Երասխի բոլոր տեղերում Ադրբեջանը պարբերաբար կրակում է։ Կրկնում եմ, կրակում է ինչպես մերոնց վրա, այնպես էլ կրակում է երկինք, օդ։ Նպատակը հետևյալն է՝ անընդհատ լարվածության մեջ պահել ինչպես մեր զորքին, որպեսզի ինչ որ մի պահի մերոնց նյարդերը տեղի տան եւ մերոնք էլ կրակեն եւ իրականում առաջանա մեծ պատերազմ, որ չգիտենք թե ում կարող է օգտակար լինել։ Անձամբ ես կարծում եմ, որ հիմա բացարձակ պետք չի, որ մենք պատերազմի մեջ մտնենք։ Դա, երբ ասում եմ, դա չի նշանակում, որ մենք վախենում ենք պատերազմից։ Չէ, սիրելի հայրենակիցներ, մեր զորքը ամենևին չի վախենում պատերազմից, բայց պատերազմը լավ բան չի եւ պետք չի պատերազմել։ Գոնե հիմա 2035 թվականին կպատերազմենք եւ հետ կվերցնենք Արցախը, ինչպես նաեւ շատ այլ տարածքներ։ Բայց այս պահին ոչ ոքի պետք չի պատերազմ, գոնե մեզ։ Բայց դրա հետ միաժամանակ, սիրելի հայրենակիցներ, կրկնում եմ, առաջնագծում թշնամու կողմից սադրանքները մշտական են։ Գիտեք, շատ հաճախ այսպեսի անեկդոտ էլ է պտտվում, անեկդոտ է պտտվում մեր առաջնագծում, որ ասում են թշնամին մերոնց է, այսպես, դե քանի որ դիրքերը մոտիկ են, թշնամին մերոնց է հայհոյում, մերոնք ասում են՝ դե գնացեք ձեր Իլհամի եսուեն, նրանք էլ ասում են՝ մենք էլ ձեր Նիկոլի եսուեն, մերոնք ասում են՝ մենք էլ, մենք էլ, ու էլի անընդհատ կրակոցներ եւ այլն եւ այլն։ Եթե թշնամին 10 հատ է կրակում, մերոնք 20 հատով անհրաժեշտության դեպքում նաեւ դրանց լռեցնում են։ Շատ բաներ կա, որոնց մասին հրապարակային չի խոսվում եւ պետք էլ չի որ խոսվի, թե մերոնք ինչպիսի պատասխան են տալիս թշնամուն, բայց այստեղ իհարկե կխնդրեմ, որպեսզի դուք նաեւ բան չանեք, էլի չմտածեք, թե օրինակի համար կարող է ես այն մի շան որդուն եմ պատասխանում, որը օրինակ թուրք կոչվելուց չի ամաչում։ Չէ, պարզապես մեր զորքը սովորեք հարգել, գիտեք, մեր բանակին։ Սիրելի հայրենակիցներ, շատերը ինձ նաև ասում են, ա, գիտեք, որ հրաման եկավ նահանջել, չկռվել եւ այլն, մեր զորքը չի անի։ Այդպես չի, սիրելի հայրենակիցներ։ Բանակի կյանքը, բանակի առօրյան լրիվ այլ է, բանակի իրականությունը այլ է եւ սովորեք ի վերջո հարգել, գնահատել այն բանակը, որը մենք ունենք։ Կարող եք իհարկե ասել, բա ինչու էսպես եղավ, ինչու եղավ Արցախը եւ այլն, դա լրիվ այլ իրականություն է։ Այո, կա քաղաքական կոմպոնենտ, այո, կան խնդիրներ, այո, այսօր մեր բանակում խնդիրներ կան, բայց եթե մենք շարունակենք բանակին այդպես վերաբերվել, որ թուրքը հարձակվեց, վերջ, ամեն ինչ, չգիտեմ, իրենով է անելու, շատերն ասում են, ինչ ասում է, անում է, գլուխը պատին է տալիս թուրքը, այդպես չի, որ ինչ ասում, անում է։ Դուք ուղղակի չեք շփվում բանակի հետ, դուք կողքից նայում եք, նայում եք մի քանի բլոգերների, օրինակ մի ինչ-որ Աննա Օգանեզովա, եթե չեմ սխալվում, անկեղծ, ես լրջորեն կասկածներ ունեմ, որ դա հայ չի, որովհետև այն բոլոր ինֆորմացիաները, որ նա հրապարակում է մեր բանակի մասին, դա մենակ թուրքը կարող է այդպիսի ինֆորմացիա հրապարակել եւ նմանատիպ խուճապ տարածել։ Գիտեք, երբ ես ասում եմ, որ պետք չի խուճապ տարածել, դա ամենևին չի նշանակում, որ պետք է իրականությունից կտրվել։ Եվ երբ ես ասում եմ, որ մեր բանակի հետ կապված կան լիքը լավ բաներ, դա չի նշանակում, որ պետք է, օրինակ, չգիտեմ, Նիկոլի քարոզչությամբ զբաղվել։ Մենք ունենք իրականում լավ սպաներ, լավ զինվորականներ, որոնք այսօր իրենց առողջության ու կյանքի գնով պահում են առաջնագիծը, պահում են անխախտ։ Պետք է հարգել, չէ, այդ մարդկանց, այդ ծառայությունը, այդ նվիրումը, ոչ թե նստել տներում դիվանի վրա եւ ասել, վայ էսպես, վայ այնպես, չգիտեմ ինչ, այդպես չի, սիրելի հայրենակիցներ։ Դուք ուղղակի չգիտեք, թե առաջնագծում ինչ է կատարվում։ Դուք չգիտեք, թե մեր զորքը ինչպես է քողարկում, սարքում առաջնագիծը, եւ զորքի համար նաեւ վիրավորական է, երբ որ այդպես անվստահություն կա իրենց նկատմամբ, հրամանատարության նկատմամբ։ Այո, բոլոր զորքերի մեջ էլ լինում են շան որդիներ, լինում են ծախվածներ, լինում են թուլամորթներ։ Այո, կլինեն նաև հետագայում, բայց զորքը կենդանի օրգանիզմ է, անընդհատ մաքրվում է, լինում են եւ լավ ծառայողներ, եւ վատ ծառայողներ, բայց խնդրում եմ էլի, այդ կեղծ քարոզչությանը, թորքը եկավ, էս արեց, այն արեց, գիտեք, մեկ-մեկ ինձ մոտ տպավորություն է, որ դուք մեր զորքին դրել եք, կոպիտ ասած, մուգ տշողի տեղ։ Չէ, այդպես չի, սիրելի հայրենակիցներ։ Մենք ունենք բավական լավ զորք, ես հենց հիմա գալիս եմ Տավուշի մարզից, ես գոնե լավ գիտեմ, տարիներ շարունակ առաջնագծում եմ լինում, տարիներ շարունակ իմ ընկերների հետ 450-ից ավել մարդիկ օգնել են, որպեսզի մենք քողարկիչ ցանցեր, գիշերային տեսանելիության սարքեր եւ բազմաթիվ այլ ռազմական նշանակության ապրանքներ հասցնենք բանակին։ Այդ ամեն ինչով հանդերձ մենք գիտենք, տեսնում ենք, չէ, ինչ է կատարվում բանակում, եւ լավ, եւ վատ կողմերով։ Ու ինձ համար վիրավորական է, երբ որ մարդիկ տներում դիվաններին նստած ինչ որ թուրքական քարոզչություն են տարածում։ Ասածս ինչ է, սիրելի հայրենակիցներ։ Իմացեք մեկ բան։ Թուրքը երբեք չի դադարեցրել կրակել առաջնագծի երկայնքով։ Կրկնում եմ, երբեմն մերոնց վրա, երբեմն օդ։ Հիմնականում օդ։ Մերոնց վրա կրակելիս էլ միշտ ստացել է պատասխան, ստանում է եւ կստանա միշտ։ Ուղղակի միշտ չի, որ այդ մասին հայտարարվում է եւ միշտ չի, որ այդ մասին պաշտոնական։ Պատկերացնում եք, ասենք, մեր սպաները, զինվորականները վեր կենան, պաշտոնապես հայտարարեն, թուրքը կրակել է մեզ վրա, մենք էլ ոնց պետքա թուրքի պատասխանը տվել ենք եւ մի քանի լեշ փռել ենք։ Պատկերացնում եք։ Այ բայց որ ուշադրություն դարձնեք, երբեմն ասում են ադրբեջանական բանակում, չգիտեմ, լուծից զինվոր մեռավ, չգիտեմ, գլխացավից գեներալ մեռավ եւ այլն եւ այլն, շատ հարցերի պատասխաններ կհասկանաք, ինչու են ադրբեջանցիները այդպիսի բաներ տարածում։ Բայց կրկնում եմ, պաշտոնական հայտարարությունները եւ իրականությունը շատ-շատ-շատ հարցերում տարբերվում են իրարից։ Հետևաբար, իհարկե պետք է զգոն լինել, իհարկե թշնամու հարձակման վտանգ, լայնածավալ հարձակման վտանգ կա, դա չի նշանակում, որ պետքա այդպես ձեռքերը ծալած նստենք։ Մասնակցեք, շատ եք մտահոգվում մեր բանակի մասին։ Ծնկները ծեծելու փոխարեն մասնակցեք, խավարն անիծելու փոխարեն երկու հատ մոմ վառեք։ Ես անգամ տեսնում եմ, օրինակ, եւ Ադրբեջանի, եւ Թուրքիայի, եւ նույնիսկ Ռուսաստանի բանակին աջակցելու բազմաթիվ ծրագրեր են իրականացվում։ Ու այդ երկրներում ոչ ոք չի ասում, բա պետությունն ինչ ա եղել։ Գիտեք, պետությունը անում է իր գործը լավ կամ վատ, իսկ ժողովուրդը, թիկունքային աջակցությունը շատ կարևոր է ազգ բանակի գաղափարի համար։ Ադրբեջանը չունենալով ոչ ազգ, ոչ բանակ, հիմա ազգ բանակ է կառուցում։ Իսկ մենք լինելով 4500 տարվա ազգ եւ 4500 տարվա բանակ ունենալով, մենք ասում ենք, պետությունն ինչ անում, ես ինչու պիտի օգնեմ իմ բանակին։ Պիտի օգնենք մեր բանակին, որովհետեւ այդ բանակն է մեր անվտանգության երաշխավորը։ Պիտի օգնենք մեր բանակին, որովհետեւ այդ բանակում են ծառայում մեր երեխաները։ Ես ոչ ոքի առաջ պարտավորություն չեմ վերցրել, որպեսզի իմ ընկերների հետ, տասնյակ, հարյուրավոր մարդկանց հետ, որ մենք այդ բանակի համար տարբեր բաներ ենք անում։ Ինչու ենք անում, որովհետև այդ բանակն է երկրի միակ անվտանգության երաշխավորը։ Ոչ ռուսն է, ոչ ամերիկացին, ոչ ֆրանսիացին, այն մարդիկ կան, չէ՞, այսպես հիստերիկ ռուսամետներ են, հիստերիկ ամերիկամետներ են, հիստերիկ Անգլիա, Ֆրանսիայի համար չգիտեմ ինչեր են եւ այլն, հիմա էլ ինչ որ թուրքամետներ կան։ Սիրելի հայրենակիցներ, ոչ ոք, կրկնում եմ, մեր անվտանգության երաշխավորը չի, բացի ուժեղ հայ զինվորից։ Եւ հետեւաբար, եթե այդքան մտահոգված եք մեր առաջնագծի համար, ձեր ամսվա ծախսից, որ սրճարանների վրա, չգիտեմ, հագուստի վրա եւ այլն, եւ այլն, եւ այլն ծախսում եք, կարող եք օրինակ առանձնացնել, շատ չեմ ասում, 5000 դրամ եւ այդ 5000 դրամը տրամադրել, ասենք 3 ընտանիք որ միավորվեք, եւ ամեն մեկը 5000 դրամ ամիսվա մեջ դնի, մի հատ քողարկիչ ցանց, 10-ից 15000 դրամ են քողարկիչ ցանցերը։ Մեկ քողարկիչ ցանցը 4-ը 10-ի վրա, 4 մետր լայնություն, 10 մետր երկարություն, կարող է քողարկել, ապահովել մեկ դասակ զինվորի, այսինքն 30 զինվորի անվտանգություն։ Եթե շատ եք մտահոգվում մեր առաջնագծի ու մեր զինվորի համար, օգնեք, որ 30 զինվորի կյանք ավելի ապահով լինի։ Թե չէ, նստել ինչ որ մի հիմարի մեկը գրում է առաջնագծում այսպես, այսպես ինչ որ բաներ կան։ Գիտեք, ես էլ այնքան բան, այնքան ինֆորմացիա, որ ես ունեմ առաջնագծից, Հայաստանում մի 10 հոգի, իհարկե զինվորականների մասին չի խոսքը, մի 10-12 հոգի ունի այդ ինֆորմացիան։ Բայց դուք տեսել եք ես տենց հիվանդ ինչ որ բաներ դնեմ, տարածեմ, ժողովուրդ ջան, փախեք, հուրն ու սուրն եկավ։ Չէ։ Բայց ոչ թե նրա համար, որ չեմ ուզում դուք իմանաք ճշմարտությունը, այլ որովհետև ամեն ինչ չէ, որ պետք է խոսել եւ մարդկանց այսպես վախեցնել։ Պատերազմի վտանգ եք հարցնում։ Այո, պատերազմի վտանգ կա։ Պատերազմի հետևանքով ինչ կարող է լինել։ Չգիտեմ։ Կարող է թուրքը գալ Երևանը գրավել, եթե մենք միայն ինտերնետով այսպես հայրենիք սիրենք։ Թուրքը կարող է Երևանը գրավել։ Այո, եթե մենք այսպես սիրենք մեր հայրենիքը կամ չսիրենք եւ մենակ թողնենք բանակին։ Այո, կարող է, որովհետեւ կարող է նաեւ մեր բանակը, կարող է։ Ամեն ինչ էլ հնարավոր է։ Մեծ է հնարավորությունը, որ թուրքը հաջողության կհասնի։ Ոչ, շատ փոքր է հնարավորությունը։ Ինչու է փոքր։ Որովհետեւ մենք ունենք լավ բանակ, ունենք հրաշալի սպայական կազմ, որոնց մեծամասնությունը չի ենթարկվում եւ չի ենթարկվելու ոչ ապազգային, այսպես ասեմ, ապազգային հրամանների եւ պահելու է իր դիրքը այնպես, ինչպես պիտի պահի։ Որովհետեւ շատերը հասկացել են, որ եթե կատարում են այնպիսի հրաման, որը ի վնաս մեր ազգային շահերի է, հետո մեկ է դատվելու են։ Դրա համար ավելի լավ է իրենք այնպիսի որոշումներ կայացնեն, որոնք կլինեն ոչ թե ի վնաս մեր ազգային պետական շահի, այլ ի օգուտ մեր ազգային պետական շահի։ Եվ հետո եթե պիտի դատվեն, ավելի լավ է դատվեն որպես հերոսներ, ոչ թե դավաճաններ։ Եվ այս պայմաններում, սիրելի հայրենակիցներ, ճիշտ չի, որ բանակի թիկունքին խփում են մեր սովորական հայրենակից մարդիկ։ Տեր կանգնեք բանակին, եթե մտահոգված եք, ոչ թե տարածեք հիմար մարդկանց խուճապային հրապարակումներ։ Թշնամին էլ դա է ուզում, եւ ներքին թշնամին, եւ արտաքին թշնամին։ Էլ չեմ ասում, որ շատ շատերը նաեւ ներքին թշնամին իրենց, դուք լինելով ձեզանից շատերը լինելով ընդդիմադիրներ, իրականում կատարում եք իշխանության ցանկությունը, տարածում եք բաներ, որոնք ձեռնտու են միայն իշխանությանը, որը վաղը ասի, այ ժողովուրդ ջան, տեսեք, տեսեք, ժողովուրդը չի ուզում պահել հայրենիքը, ժողովուրդը չի վստահում բանակին եւ այլն եւ այլն, չկրկնեմ։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, արդեն մեկ անց տասնութ է, վերջապես ես էլ գնամ հասնեմ տուն։ Դե ինչ արած, ես եւ իմ ընկերներն էլ շատերի կարծիքով ոչ տուն ունենք, ոչ երեխաներ ունենք, որ շատերը կարող են իրենց տներում փափուկ անկողիններում պառկել եւ հեռախոսով նայել, թե ինչպես են այս, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ինձ ժամանակին ասում, անուղեղ հայրենասերները գիշերվա ես իմ քանիսին գնում առաջնագծային հատվածներ եւ այլն։ Դե էդ է, մեր իրականությունն էդ է։ Շատերը հանդիսատես են, քչերը պայքարող։ Բայց ձեզանից յուրաքանչյուրը կարող է պայքարող լինել։ Մի հատ քողարկիչ, ինչ է, մի հատ, որը արժի 10-15 հազար դրամ։ Հաստատ ձեզնից շատերը մի սրճարան գնալուց ծախսում են այդ 10-15 հազար դրամը։ Կամ 20 հազար դրամ է գիշերային տեսանելիության սարքը, որ մեր մի զինվորը կարող է դրանով տեսնել թշնամու տեղաշարժը։ Նույնիսկ Ռուսաստանի բանակն է հաճախ տարբեր կազմակերպությունների միջոցով դրամահավաք կազմակերպում եւ ստանում այդ իրեն անհրաժեշտ ամեն ինչ։ Այստեղ ինչ է գրել Արշակ Սարգսյան։ Հուսով եմ ՊՆ-ն շատ արագ տեղեկություն կտա Ադրբեջանի կողմից սահմանին արդեն 1 ժամից ավել շարունակվող ինտենսիվ հրաձգության մասին։ Ավելին։ Մեսրոպ Առաքելյան։ Մեսրոպ Առաքելյանը պարբերաբար ինֆորմացիա տալիս է, հարգելի Արշակ։ Մեսրոպին ես շատ լավ եմ ճանաչում, բայց Մեսրոպը այն մարդկանցից է, ովքեր խուճապ չեն տարածում, այլ ընդամենը փորձում են այսպես մարդկանց տեղեկացնել։ Բայց այ այն մարդիկ, ովքեր տարածում են խուճապ եւ անընդհատ ասում են, որ ժողովուրդ ջան, փախեք, Ադրբեջանը այսպես, իսկ դրանք շատ-շատ են, այ այդ մարդկանց հետ կապված դժվարություններ կան, իրոք դժվարություններ կան, որովհետև սրանց ինֆորմացիան տրամաբանության հետ կապ չունի։ Ես քիչ առաջ ասացի, բարեկամներ, Ադրբեջանը միշտ է կրակել եւ կրակում, հիմա էլ է կրակում։ Իհարկե պետք չի աչքաթող անել, իհարկե պետք չի համարել, որ դա նորմալ է, դա նորմալ չի, բայց տեսեք, պարզ օրինակ եմ, այսօր Բերդ քաղաքում էի, Շամշադինում, եւ բնակիչներից մեկն ասում է, հա, մի ժամ առաջ կրակում էին պոստերում։ Կրակում էին։ Հա, շատ վատ է, որ կրակում էին, սիրելի հայրենակիցներ։ Ոչ ոք չի ասում, թե վայ, հա, ինչ ա եղել, որ կրակում էին, կրակում էին։ Չէ, շատ վատ է, որ կրակում էին, բայց ասածս այն է, սիրելի հայրենակիցներ, որ մենք գոնե պիտի մեր բանակին վստահենք եւ խուճապի չմատնվենք։ Իմ անձնական կարծիքով Ադրբեջանը հիմա լայնածավալ պատերազմի չի գնա։ Ադրբեջանը սպասում է, թե ինչ կլինի Իրան-Միացյալ Նահանգներ այս հակամարտության մեջ։ Եվ եթե հանկարծ Աստված մի արասցե մեծ պատերազմը սկսվի, իսկ ես կարծում եմ այդ մեծ պատերազմը հիմա չի սկսվելու, որովհետև ոչ Ամերիկան, ոչ Իրանը դրա ցանկությունը չունեն, եւ մաքսիմում որ լինի 1-2 հատ հրթիռ իրար վրա գցեն եւ վերջ։ Ադրբեջանը, Թուրքիան, Մեծ Բրիտանիան սպասում են դրան, որպեսզի իրենք էլ փորձեն զորքեր մտցնել, բայց նույնիսկ այդ պարագայում երաշխավորված չի, որ նրանց կհաջողվի Գեղարքունիքը, Տավուշը կամ Սյունիքը վերցնել, որովհետև կրկնում եմ, վստահ եք մեր բանակին, նաև մեր ամրաշինական աշխատանքներին, եւ խնդիրն այն է, որ ուղղակի բաներ կա, որոնց մասին ես չեմ կարող հրապարակային խոսել, չեմ կարող ասել այն ամենը, ինչ գիտեմ, բայց դուք էլ փորձեք ավելի այսպես ըմբռնումով մոտենալ այն հարցերին, որոնց մասին չի կարելի բարձրաձայն խոսել։ Գիտեք, չէ՞ ինչքան հիմա թուրք է հետևում եւ ինչ հայի անվան տակ ինչքան թուրք կա, որոնք, ասենք, Ադրբեջանից նստած հետևում են հենց այս լայվին։ Ի դեպ, ողջույններս նրանց մայրիկներին, այդ թուրքերի, Սյունյաց ողջույններ։ Եվ սիրելի հայրենակիցներ, ուղղակի սիրենք միմյանց, հարգենք միմյանց, սիրենք մեր երկիրը եւ այդ երկրին վերաբերվենք հոգատար կերպով, ոչ թե հյուրանոցի նման։ Այսինքն, ինչ ա եղել, հա, հյուրանոց էր, պայմանները լավը չի, թող են գնանք ուրիշ հյուրանոցում ապրենք, այստեղ լավ պայմաններ չի։ Չէ, սա մեր տունն է, որտեղ իսկ տունը հյուրանոցի նման չի լինում։ Տունը, եթե ինչ որ խնդիր է ունենում, խնդիրը վերացնում են, ոչ թե տնից գնում են, կամ ոչ թե նստում տան կողքը լաց են լինում, թե ինչու է տանը խնդիր կա։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, լավ մնացեք, պինդ եղեք եւ խոսենք այս մասին դեռ, ուղղակի հանգիստ քնեք։ Եթե պատերազմ լինի, բոլորս ոչ ոք հանգիստ չի քնելու, բայց հիմա գնացեք հանգիստ քնեք, որտեւ այս պահին, համենայն դեպս հենց այս պահին պատերազմ չկա։ Բայց որ պատերազմ լինի էլ, մեկ է դուք հանգիստ քնեք, թե անհանգիստ քնեք, այդ պատերազմի ոչինչ չի փոխվելու։ Ձեր հանգիստ կամ անհանգիստ լինելուց մեկը կռվելու է հայ զինվորը, զոհվելու է հայ զինվորը, հաղթելու է հայ զինվորը, այնպես որ ձեր անհանգստությունը կարող է հիմա շատերը չհասկանան ինչ եմ ասում։ Փորձեք շոշափելի ձևով օգտակար լինել զինվորին ու բանակին, ոչ թե հանգստանալով կամ անհանգստանալով։ Մտածեք այդ մասին, ձեզ լավ, խաղաղ եւ հայրենասիրական գիշեր եմ մաղթում։ Աստված մեծ է, Աստված հայերեն է մտածում եւ հայերի համար է մտածում։ Ժամանակը կգա, մենք միասին նաեւ Ստեփանակերտ կմտնենք, իսկ այս պահին ամեն ինչ նորմալ է։ Բարի գիշեր։